Դասական մեխանիկայի դասընթացի 16-րդ դասախոսությունը ողջույն բոլորին։ Ուրեմն անցյալ անգամ մենք ուսումնասիրեցինք Համիլտոնյան համակարգը, այսինքն ցույց տվեցինք, որ Լագրանժի հավասարումները համարժեք են Համիլտոնի հավասարումներին։ Ուրեմն այսօր մենք ուսումնասիրենք Համիլտոնյան համակարգերի որոշ հատկություններ։ Համիլտոնյան համակարգերի հատկությունները։ Ու սկսենք ամենապարզից, այսինքն երկու շատ հեշտ հետևանք կա։ Այդ մեկը էներգիայի պահպանման օրենքն է, մյուսը ցիկլիկ կոորդինատները։ Ուրեմն սկսենք ցիկլիկ կոորդինատներից։ Սահմանում։ Կամ լավ, մի հատ վերհիշենք, թե ինչի մասն էր այս ամեն ինչը։ Ուրեմն մենք ունեինք Լագրանժի հավասարումները, այսինքն ածանցալ dl dx կետով, x կետով ու կարող է նաև t-ից կախված լինի։ Ուրեմն բնականաբար ստեղ պարզապես մասնակի ածանցալն է վերցրել l-ի ըստ x փոփոխականների, իրականում ստեղ n հատ փոփոխական կա, ստեղ վերցրել եմ x-ը որպես ֆունկցիա t-ից։ Ուրեմն s հանած dl dx l-ի նույն կետերում s հավասար է 0-ի, այս ուրեմն Լագրանժի հավասարումներն էին։ Այսինքն ստեղ իրականում կա n հատ հավասարում։ x-ը, որը ֆունկցիա է t-ից, արժեքները ընդունում է Rn-ում, սրանք բոլոր մասնակի ածանցալներն ըստ x1 կետովի եւ այլն x-n կետովի։ Ուրեմն սրանք Լագրանժի հավասարումներն էին։ Մենք ցույց տվեցինք, որ եթե մենք p-ով նշանակենք p-ն հիմա կլինի ֆունկցիա t-ից dl dx կետովը ու հաշվենք xt x կետով t p-ի վրա ու հաշվով նշանակենք l-ի Լեժանդրի ձևափոխությունը, այսինքն h x p կախված է նաև t-ից, քանի որ l-ն է կախված t-ից, ինքը հավասար է սուպրեմում, երբ x կետովը պատկանում է Rn-ին, բնականաբար ստեղից կետովը ածանցյալ չի, պարզապես կետ է, p x կետով հանած l x կետով t։ Մենք ենթադրել էինք, որ l-ը հավասարաչափորուցիկ է, այդ դեպքում իրանք այս երկու համակարգերը լրիվ համարժեք են։ Ուրեմն այս մեկը Լագրանժի համակարգն էր։ Ունենք նաև Համիլտոնի համակարգը, որ ունի հետևյալ տեսքը, ավելի սիմետրիկ տեսքով է գրվում։ dx dt-ն հավասար է dh dp xp եւ t։ Ուրեմն ստեղ էլի սա պարզապես ածանցում ենք ըստ փոխականի, ստեղ x-ը եւ p-ն ֆունկցիա են t-ից եւ dp dt-ն հավասար է մինուս dh dx, էլի նույն կետերում x p t։ Ուրեմն մենք ցույց տվեցինք, որ այս երկու համակարգերը լրիվ համարժեք են։ Եթե ունենք մեկը, ապա ունենք մյուսը։ Ուրեմն Լագրանժյան համակարգերի համար մենք տեսել էինք, որ եթե, այսինքն ակնհայտ է ուղղակի, որ եթե L ֆունկցիան ինչ որ մի փոփոխականից, ինչ որ մի x փոփոխականից կախված չի, այսինքն x1-ից օրինակ կախված չի, ապա սա ստացվում է 0, կամ որ կախվածություն չկա x1-ից, ու հետեւաբար համապատասխան մոմենտը, այսինքն մոմենտի այդ համապատասխան կոորդինատը ստացվում է հաստատում։ Այդ նույն բանը կարելի է տեսնել նաև Համիլտոնյան համակարգերում։ Ներմուծենք հետևյալ սահմանումը։ Կասենք, որ վերցնենք օրինակ առաջի կոորդինատը։ Կասենք, որ x1-ը ցիկլիկ է,
Համիլտոնյան համակարգի համար եթե Համիլտոնյանի մասնակիացան ցավեստ x1-ի, ուրեմն այս ֆունկցիայի x-ից p-ից d-ից, սա նույնաբար հավասար է 0-ի։ Ուրեմն նախ մի պարզ արդյունք, ուրեմն նեմ, որ ասում որ եթե ունենք ցիկլիկ կոորդինատ, ուրեմն Համիլտոնյան համակարգը այդ երկուային աստիճանի, երկուային կարգի համակարգ է, ճիշտ է, քանի որ x-ը եւ p-ն միասին x-p վեկտորը արժեքներ ընդունում է R-ում, R երկուայինում։ Ուրեմն եթե ունենք ցիկլիկ կոորդինատ, ապա այս համակարգը կարելի է կարգը երկուսով փոքրացնել, այսինքն եթե երկուային կարգ դառնա երկուային հանած երկու կարգի։ Ուրեմն դիցուկ x1-ը ցիկլիկ է, ապա h-ը, այսինքն Համիլտոնի համակարգը համարժեք է հետևյալ համակարգին, եթե ես x-ը գրեմ որպես x1 եւ x շտրիխ, ու նույն ձևով p-ն գրեմ p1 եւ p շտրիխ, ապա կստանամ հետևյալը, d x շտրիխ dt-ն հավասար է, ես վերցնում եմ նույն Համիլտոնյանը, այսինքն նույն h-ը, ածանցում եմ ըստ p շտրիխի, ստեղ վերցնում եմ h-ը x1-ից կախված չի, այսինքն x1-ից կախվածությունը կարող եմ չգրել, այսինքն ինքը լինում է կախված է x շտրիխից, p1 կոորդինատի փոխարեն դնում եմ հաստատում եւ ստեղ լինում է p շտրիխը։ Հիմա կասեմ ով է այս c-ն, եւ նույնը p շտրիխի համար d p շտրիխ dt-ն հավասար է մինուս ածանցում եմ ըստ x2 x-ի, քանի որ x1-ից կախվածություն չկա, ստեղ կստացվի էլի x շտրիխ, c եւ էլի p շտրիխ։ Որտեղ այս վերջին առաջին հավասարումից հետևում է, որ քանի որ ստեղ առաջի հավասարումը եթե վերցնեմ կստացվի 0, եթե ըստ x1-ի եմ ածանցում, ստեղ ստացվում է 0, այսինքն p-ն լինում է հաստատում, այդ p-ի արժեքն է c-ն, որտեղ p-ն նույնաբար հավասար է c-ի։ Իրականում ապացուցելու բան էլ չկա, որովհետև պարզապես վերցրեցի արտագրեցի հավասարումները ու առաջին հավասարումը պարզվեց, որ միանգամից տալիս է սա, հետևաբար մնում են մնացած հավասարումները։ Ընդ որում, այս բանը ստանալուց հետո չէ, էլ անելու բան չկա, քանի որ x1-ի համար ես ունեմ այս հավասարումը, x1-ի համար ես ստանում եմ հետևյալ հավասարումը, d բայց p1 չէ ինքը չի եկել։ p1, այո, p1, p1-ն է բարավասար սրանք։ x1-ի համար dx1 dt-ն dx1 dt-ն ինչ կստացվի, ստացվում է dh dp1, ուրեմն ստեղ արդեն այս համակարգը լուծելուց հետո ես ստանում եմ, այսինքն տեսականորեն կարող եմ ստանամ x շտրիխ-ն, c-ն ոնց որ կա այդպես էլ մնում է, ստեղ 1 էլի անցավ c եւ p շտրիխ-ն։
Այսինքն այս համակարգը լուծելուց հետո ես x1-ի համար ստանում եմ, որ x1-ի ազդանցալը հավասար է տրված ֆունկցիային t-ից ինտեգրելով կարող եմ ստանալ x-ի արժեքը։ x1-ը t կետում հավասար է x1 ասենք 0 կետում կամ սկզբնական կետում, մի խոսքով t0 գումարած ինտեգրալ t0-ից t, այ ինչ որ գրված է այստեղ dh dp1 ու բոլոր արգումենտները դնում եմ, ինտեգրում եմ ըստ ժամանակի։ Այսինքն, եթե ունենք ցիկլիկ կոորդինատ, ապա հավասարների կարգը կարող ենք երկուսով իջեցնել։ Եվս մի հարց արագ քննարկենք, ուրեմն մենք ներմուծեցինք ցիկլիկ կոորդինատի հասկացությունը Համիլտոնյան համակարգի համար, մենք ունեինք նաև ցիկլիկ կոորդինատի հասկացությունը Լագրանժյան համակարգի համար։ Հիմա հարցը արդեն դրանք կապված են իրար հետ, պատասխանը այո, այդ նույն բանն է։ Ուրեմն, ինչ է նշանակում ցիկլիկ Լագրանժյանի համար, ասենք x1-ը ցիկլիկ է Լագրանժյանի համար, այդ նույն բանն էր ըստ սահմանման, որ Լագրանժյանը, այսինքն Լագրանժի ֆունկցիան կախված չի առաջի կոորդինատից, այսինքն dl dx1-ը նույնաբար հավասար է 0-ին։ Ուրեմն մենք այս բանը արդեն հաշվել ենք, թե ինչի հավասար h-ի ազդանցալը ըստ x-ի, բայց եկեք մի հատ նորից հաշվենք։ Մենք գիտենք, որ h-ը, եկեք կախվածություն t-ից չգրեմ, որտեղ դեր չի խաղում, hx-pen հավասար է, ուրեմն պետք է վերցնեմ pen նախորդ անգամ մենք տեսանք, որ այս ֆունկցիայի մաքսիմումը, սրա մաքսիմումը գտնելու համար պետք է վերցնենք, եթե ես գիտեմ, որ L-ը հավասարաչափորուցիկ է, պետք է վերցնեմ L-ը հաշվեմ սրա ածանցյալը ըստ x կետովի ու լուծեմ այդ ածանցյալը հավասար է P հավասարումը։ Բայց մենք նաև տեսել ենք, որ դրա լուծումը տրվում է հենց այս Համիլտոնյանի ածանցյալով ըստ P-ի։ Այսինքն պետք է վերցնեմ dh dp եւ հանած L-ը, ուրեմն վերցնում ենք x կետովի փոխարեն L-ի դնում եմ dh dp, տենեմ պայմանավորվեցինք, որ չկա։ Հիմա ինչ է նշանակում, որ x1-ը ցիկլիկ է, նշանակում է dh dx1-ը հավասար է 0-ի։ dh dx1-ը, ուրեմն մի կողմից ինքը նույնաբար հավասար է 0-ի, մյուս կողմից ես կարող եմ այս բանը անել։ Ուրեմն ինչ կստացվի, կստացվի p d2h dx1 dp հանած հիմա երկրորդ եմ ածանցում, ստեղ ստացվում է dl dx1, էլի ես նույն կետերում, x dh dp եւ հանած, հիմա ես արդեն ստեղ պետք է վերցնեմ, ստեղ կա n երկարությամբ վեկտոր ու բոլորի մեջ x1-ը կա, կան որ h-ը կախված է h-ը այսինքն կախված չի x1-ից, բայց եթե ես x1-ի ուզում եմ ածանցել, պետք է բոլորը ածանցեմ։ Ուրեմն ինչ է ստացվում, ստացվում է գումար կամ հավասար է 1-ից n dl dx կա, որը ես պետք է հաշվեմ x dh dp կետում ու սրա կա երրորդ կոորդինատը պետք է ածանցեմ ըստ x1-ի։ Ստացվում է d2h dx1 dp-k։ Հիմա բայց ով է սա։ Ուրեմն L-ի ածանցալը ստեղ x-k չի, ստեղ x-k կետով է, քանի որ ես ածանցում եմ ըստ այս կոորդինատների։ Ուրեմն այս dl dx-k կետովը, եթե ես հաշվել եմ այս dh dp կետում, ես ստանում եմ հենց p-կան, որտեղ սա այս հավասարման լուծումն էր, ուր էր, սեղ չեն գրել, ուրեմն dl dx կետովը, եթե ես հաշվում եմ x dh dp կետում, ապա հենց ստանում եմ p-ն։
մաքսիմում հաշվելու համար մենք պետք է վերցնենք, ասենք, դիֆերենցիալ հավասար է 0-ի ու պարզվել էր, նախորդ դասին պարզեցինք, որ դա տրվում է հենց dh դեպի ֆունկցիայով։ Ուրեմն ստացանք, որ s հավասար է pk, հիմա համեմատում ենք, ստեղ ինչ է գրած, ստեղ գրած է իրականում այսքանը, s հավասար է, ստեղ կա գումարը կայի, մի խոսքով ստանում ենք գումար pk d2h dx1 dpk գումարը կայի, իսկ սա էլ հենց p d2h dx1 dp-ն է։ Ուրեմն այս երկուսը կրճատում են իրար հետ, ու արդյունքում ստանում ենք մինուս dl dx1 x dh dp։ Այսինքն ստացանք, որ սա անկախ նրանից ինքը 0 եթե չէ, հավասար է սրան։ Ընդ որում այս ֆունկցիան ինքը փոխմիարժեք արտապատկերում է rn-ից rn մեր պայմանների դեպքում։ Հետևաբար dh dx1 հավասար է 0-ի, այն եւ միայն այն դեպքում, նույնաբար հավասար է 0-ի, այն եւ միայն այն դեպքում, երբ ստեղ մինուս նշան կա, բայց բնականաբար վեր չի խաղում, dl dx1-ն է նույնաբար հավասար 0-ի։ Այսինքն ասել կոորդինատը ցիկլիկ է Լագրանժյան համակարգի համար կամ Համիլտոնյան համակարգի համար ոչ մի տարբերություն չկա, այդ տալիս է նույն դասը։ Ուրեմն առաջի հետևանքն էր Համիլտոնյան համակարգերի համար, որ եթե ունենք ցիկլիկ կոորդինատ, ապա երկուսով կարող ենք փոքրացնել հավասարումների կարգը։ Ուրեմն երկրորդը էներգիայի պահպանման օրենքն է։ Մենք տեսանք, որ եթե մենք գրում ենք նյուտոնյան համահավասարումները, գրում ենք Լագրանժյան հավասարումների տեսքով, հետո անցնում ենք Համիլտոնյան ձևակերպմանը, ապա h ֆունկցիան հենց մեր էներգիան է։ Հիմա ցույց տանք, որ եթե մենք վերցնենք, եթե x-pen Համիլտոնյան համակարգի լուծում է, լուծում է, եթե ապա ուրեմն վերցնենք h-ի մեջ տեղադրենք x-t, p-t, այսինքն մեր լուծումն ենք տեղադրում, կարող ենք ախվածություն լինել նաև t-ից, այսինքն վերցնեմ սրա լրիվ հացանցյալը t-ի, այս նույնն է, ինչ որ վերցնեմ h-ի մասնակի հացանցյալը t-ի ու հաշվեմ x-t, p-t t կետում։ Փորձենք հասկանալ ինչու, ապացույց։ Ուրեմն օգտակար է հաշվել ցանկացած թե ինչ է տեղի ունենում, եթե ես հաշվեմ ինչ-որ մի հատ վերցրեմ ինչ-որ մի հատ f ֆունկցիա, անվանենք այդ դիտարկելի, այսինքն ինչ-որ մի ֆունկցիա է, որը կախված է կոորդինատներից եւ մոմենտներից, ինչ է տեղի ունենում այս ֆունկցիայի հետ ժամանակի ընթացքում, այսինքն ոնց է փոխվում այս ֆունկցիան ըստ ժամանակի։ Եթե մենք ածանցում ենք s, ուրեմն բարդ ֆունկցիայի ածանցյալ է, եկեք լավ միանգամից բազմաչափ դեպք կանենք, որովհետև դժվար բան չկա, կան հավասար է 1-ից n, պետք է ածանցեմ ըստ x-ի եւ հետո k երրորդ կոորդինատը ըստ t-ի, հետո պետք է ածանցեմ ըստ pk-ի եւ pk-ի ածանցյալ ըստ t-ի։ Բայց սրանք պատահական ֆունկցիաներ չէին, սրանք
Համիլտոնյան համակարգի լուծումներն էին, հետևաբար իրենց կարող եմ փոխարինել այն ինչ որ տալիս է մեզ Համիլտոնյան հավասարումները, կան հավասար է 1-ից n, ստացվում է df dx կա, արգումենտները չենք գրում, միշտ հաշվելու ենք xt pt կետում, x կա կետովն էլ հավասար է dh dp կա, հանած df dp կա, p կետովի փոխարինել dh dx կա մինուս նշանով, դրա համար ստեղ փոխվեց մինուսի, dh dx կա, ու այս ամեն ինչը ես պետք է հաշվեմ xt pt կետում, բոլոր ֆունկցիաները։ Այսինքն եզրակացությունը հետևյալն է, եթե չկա կախվածություն t-ից, ապա որպեսզի հաշվեմ f ֆունկցիայի արժեքը xt, f ֆունկցիայի փոփոխությունը xt pt հետագծի վրա, պետք է հաշվեմ սկզբից այս արտահայտությունը, որը կարելի է հաշվել առանց t-ն հաշվի առնելու, ու հետո ամեն ինչը հաշվեմ xt pt կետում։ Ուրեմն այս բանը ունի անուն, այս կոչվում է Պուասոնի հակագծեր, ու իրան նշանակում է սովորաբար f եւ h, Պուասոնի հակագծեր։ Եթե լեր կախվածություն t-ից, ապա նաև պետք է ավելացնեի ստեղ ածանցյալ ըստ t-ի։ Ուրեմն եթե վերցնենք f-ի փոխարեն, f-ի փոխարեն h ֆունկցիան, որը կախված է x-ից, p-ից եւ t-ից, ապա կստանամ հետեւյալը, որ եթե ածանցում ըստ t-ի h xt pt եւ t ֆունկցիան, ապա պետք է վերցնեմ Պուասոնի փակագծերը h-ը h-ի հետ, հաշվեմ xt pt կետում, xt pt ու մի հատ էլ t կա, ու դրան գումարեմ, ստեղ որ ածանցում էինք, մի հատ էլ եթե ստեղ t լիներ, պետք է նաև ըստ t-ի ածանցեի, պետք է դրան գումարեմ h-ի ածանցյալ ըստ t-ի։ Էլի նույն կետերում չեմ գրում, ու ստեղ մնում է նկատել, որ եթե վերցնում եմ ստեղ նույն ֆունկցիան, այս f-ի փոխարեն վերցնում եմ h, ապա ստեղ բոլոր անդամները կրճատվում ու ստացվում է 0։ Այսինքն սա հավասար է 0-ի։ Ցանկացած ֆունկցիայի համար։ Մեր ստեղից ստացվում է այս բանաձևը, մասնավորապես եթե h-ը կախված չի t-ից, ապա ինքը պահպանվում է ամբողջ ընթացքում։ Ուրեմն ստեղից մի հետևանք է ստացվում, եւս մի հետևանք։ Սրանով ավարտվում է։ Ուրեմն այս մեր համակարգի լուծումը կարող է ամենուրեք որոշված չլինել։ Եթե h-ի վրա պայման չկա, եթե մենք նայում ենք x կետովը հավասար է, լավ կարճ գրեմ dph, p կետովը հավասար է մինուս dxh, եւ նայում եմ կոշու խնդիրը սրա համար, ասենք 0 կետում հավասար է x0-ի, p-ն 0 կետում հավասար է p0-ի։ Ես ունեմ դիֆերենցիալ հավասարումների համակարգ, երկուային կարգի, ինչ որ սկզբնական պայմանով։ Ուրեմն սրա լուծումը կարող է ամենուրեք որոշված չլինել։ Դժվար չի կառուցել համակարգեր, որտեղ լուծումները գոյություն չունեն, մինչև պլյուս կամ մինուս անսահմանություն։ Հիմա եթե ես h-ի վրա մի պայման դնեմ, ապա կարող եմ երաշխավորել, որ լուծումները ամենուրեք որոշված են, ուրեմն ևս մի հետևանք էներգիայի պահպանման օրենքից, ուրեմն դիցուք h-ը կախված չի t-ից եւ ցանկացած c թվի համար
Հետևյալ բազմությունը կրենք հավասարեցեի, նկատի ունեմ հետևյալ, որ երցրեմ բոլոր xp կետերը R2n-ից, որտեղ hxp-ն հավասար է c-ի, ոչ թե 0-ի։ Ցանկացած c-ի համար այս բազմությունը կոմպակտ է։ Ուրեմն ենթադրում եմ, որ h-ը կախված չի t-ից եւ ցանկացած c-ի համար մեզ սրան ասում են մակարդակային կորեր, հիմա ասենք h հավասար է c բազմությունը կոմպակտ է, այսինքն փակ է եւ սահմանափակ։ Եկեք սրան մի հատ անուն տանք, ապա մեկ կոշուխնդրի բոլոր լուծումները որոշված են ցանկացած t-ի համար։ Դիֆերենցիալ հավասարման լուծումը պարտավոր չի որոշվածն է ցանկացած t-ի համար, վերջավոր ժամանակում կարող է գնալ անսահմանություն։ Թեորեմը ասում է, որ եթե մակարդակային կորերը, Համիլտոնյանի մակարդակային կորերը կոմպակտ են, ապա բոլոր լուծումները որոշված են ամենուրեք։ Ուրեմն սրա ապացույցը իրականում ակնհայտ չի, այդ օգտագործում է մի արդյունք դիֆերենցիալ հավասարումների տեսությունից, ուրեմն ապացույց։ Եկեք նայենք ընդհանուր համակարգ, x կետովը հավասար է ինչ-որ մի vx-ի։ Ուրեմն այս x-ը մի քիչ անհաջող է, որտեղ այս նույն x-ը չի, լավ, եկեք y գրեմ։ Y կետովը հավասար է v, որը կախված է y-ից։ Ու նայում եմ կոշու խնդիր է, այսինքն y-ը 0 կետում հավասար է ինչ-որ մի y0-ին։ Ես գիտեմ, որ ցանկացած y0-ի համար ես կարող եմ կառուցել միջակայք, անունը դնենք t- կախված y0-ից, t+ կախված y0-ից, որը այս խնդրի լուծման ամենամեծ միջակայքն է։ Ուրեմն մաքսիմալ լուծման որոշման տիրույթն է։ Մաքսիմալ ասելով նկատի ունեմ, որ այդ լուծումը հնարավոր չի շարունակել։ Սրանից այն կողմ լուծումը գոյություն չունի։ Լուծման որոշման տիրույթը։ Թեորեմը ասում է հետևյալը, որ եթե ուրեմն արդյունք է դիֆերենցիալ հավասարումների տեսությունից։ Ասում որ եթե t+-ը հավասար չի պլյուս անսահմանության, այսինքն ավելի փոքր է կամ պլյուս անսահմանությունը, ապա լուծման նորմա, y տեով նշանակել եմ լուծման նորմա գնում է պլյուս անսահմանության, երբ t-ն ձգտում է t պլյուս y0-ին ձախից։ Եվ եթե ձախ ծայրակետը հավասար չի մինուս անսահմանության, այսինքն լուծումը հնարավոր չի շարունակել մինչև մինուս անսահմանություն, ապա լուծման նորմա ձգտում է պլյուս անսահմանության, երբ t-ն ձգտում է այս ձախ ծայրակետին ձախից։ Այսինքն եթե մեր լուծումը որոշված է ինչ-որ մի վերջավոր միջակայքի վրա, ասենք թողես լինի t պլյուսը, սա լինի t մինուսը, ու ինչ-որ մի y0 կետից սկսվել է։ Եթե սրանք վերջավոր են, ապա լուծումը չի կարող մնալ բանում
սահմանափակ տիրույթում։ Ինքը պարտավոր է ձգտել անսահմանության։ Մասնայից մի անգամից ստանում ենք, որ այս մեր կոշու խնդրի համար T մինուսը և T պլյուսը չեն կարող լինել վերջավոր, որտեղ եթե լինեին վերջավոր, ապա լուծման նորմը պետք է ձգտեր պլյուս անսահմանության։ Բայց լուծումը մնում է սրա վրա, քանի որ Համիլտոնյանը հաշված լուծման վրա, այսինքն այս թեորեմը ձևակերպեցի ընդհանուր դեպքում, հիմա եթե նայում եք մեր կոնկրետ դեպքը, y հավասար է xp դեպքը, և մեր վեկտորական դաշտը vxp-ն այդ Համիլտոնյանով տրված դաշտն է, այսինքն ստացվում է d ph մինուս dxh, եթե այս դաշտն է, ապա ես գիտեմ, որ բոլոր լուծումները մնում են ցանկացած t-ի համար որոշման տիրույթից t մինուս t պլյուսից, ես գիտեմ, որ xt pt-ն պատկանում է h-ը հավասար է c մակարդակային կորին, որտեղ c-ն որոշում է սկզբնական պայմանով, այդ h-ի արժեքն է x0 p0 կետում։ Ես նայում եմ կոշու խնդիրը, ես գիտեմ, որ սկզբնական կետի 0-ի փոքր շրջակայքում լուծումը գոյություն ունի, նայում եմ մաքսիմալ միջակայքը, որտեղ լուծումը գոյություն ունի, ու ասում եմ, որ այս հետևանքի առաջի հետևանքի համաձայն, առաջի հետևանքը սա էր, առաջի հետևանքի համաձայն, եթե h-ը կախված չի t-ից, ապա Համիլտոնյանը հաշված լուծման վրա պահպանվում է, էներգիայի պահպանման օրենքը։ Հիմա սկզբնական պայմանից ես ստանում եմ h-ի արժեքը ու եզրակացնում եմ xt pt-ն պատկանում է այս սրան, որը կոմպակտ է, սա կոմպակտ է։ xt pt-ն պատկանում է այս կոմպակտ բազմությանը, ցանկացած t-ի համար, որտեղ լուծումը որոշված է։ Հիմա եթե այս t պլյուսը լինի վերջավոր, ապա կոմպակտին պատկանող կորը պետք է ձգտի անսահմանության, որը հնարավոր չի։ Հետևաբար t պլյուսը վերջավոր չի, նույն ձևով հիմնավորում ենք նաև t մինուսի համար։ Այսինքն, եթե մեր Համիլտոնյանը կախված չի t-ից և մակարդակային կորերը կոմպակտ են, ապա բոլոր լուծումները ամենուրեք որոշված են։ Սրանով ապացույցն ավարտվում է։ Ուրեմն սրանք առաջի հետևանքներն էին Համիլտոնյան ձևակերպումից, արդյոք կան հարցեր։ Շատ լավ, եթե հարցեր չկան, անցնենք ավելի բարդ հետևանքների։ Ուրեմն հաջորդ բաժինը այդ Լիուվիլի թեորեմն է, ինքը համապատասխանում է Արնոլդի գրքում 16-րդ բաժնին։ Լիուվիլի թեորեմը։ Ուրեմն եկեք մի քիչ փոխեմ նշանակումները, ոչ թե գրեմ xp, այլ գրենք qp, մանավանդ այդ ձևով է նշված Արնոլդի գրքում։ Ուրեմն նայում ենք հետևյալ Համիլտոնյան համակարգը։ Վերցնում ենք Համիլտոնյան h, որը կախված է q-ից և p-ից, կարող է կախված լինել նաև t-ից։ Ես միշտ ենթադրելու եմ, որ ես բավականաչափ ողորկ է, բավականաչափ ողորկ ասելով ենթադրում եմ, որ ինքը գոնե C2 դասից է, բայց եթե պետք լինի, որ ավելի ողորկ լինի, ենթադրեմ, որ ավելի ողորկ է, առանց լրացուցիչ այդ մասին խոսելու։ Այսինքն, ինչքան օրացանցավ մեզ պետք է, այդքան ենթադրելու ենք։ Ու նայում ենք այս Համիլտոնյանով տրված Համիլտոնյան համակարգը, այսինքն Q կետովը հավասար է DH dp, ենթադրելով, որ DH dp-ն իրականում n հատածանցյալ է, ուրեմն եկեք սա գրենք, որ այս որոշված է R2n QP կոորդինատներով անգամ R T կոորդինատով, այսինքն R 2n գումարած 1 փոխանակ ունենք։ Ուրեմն ստեղ վերցնեմ բոլոր ացանցալները ըստ T-ի, հաջորդում վերցնեմ բոլոր ացանցալները ըստ Q-ի,
Եվ ստանում եմ 2n կարգի դիֆերենցիալ հավասարում։ Մեզ թողնի մեկը, ու նայում եմ այս մեկը սկզբնական պայմանով, 0 կետում, կամ կարող է ցանկացած տե 0 կետում վերցնեմ, կարող չի, Q0 և P-ն 0 կետում հավասար է P0, բնականաբար P0 Q0-ն, այդ ցանկացած կետ է R2-նից։ Ու ենթադրում եմ, որ բոլոր լուծումները որոշված են ամենուրեք։ Այս նախորդ բաժնի վերջում տեսանք, թե ինչ բավարար պայման կա դրա համար, եթե օրինակ մակարդակային կորերը կոմպակտ են, ապա բոլոր լուծումները որոշված են ամենուրեք։ Հիմա, քանի որ բոլոր լուծումները որոշված են ամենուրեք, ես կարող եմ դիտարկել հետևյալ արտապատկերումը։ Եկեք գիտեք ինչ անենք, եկեք ենթադրենք, որ h-ը կախված չի t-ից, որովհետև եթե h-ը կախված է t-ից, ձևակերպումները մի քիչ բարդանում են, ուրեմն այս պահից սկսած ես ենթադրում եմ, որ h-ը կախված չի t-ից, h-ը ֆունկցիա է միայն q-ից և p-ից։ Իրականում ոչ մի համարյա ոչ մի բան չի փոխվում, Լյուվիլի թեորեմը ճիշտ է մնում, բայց որպեսզի մեջ լինի խոսելա, նայենք h-ը t-ից անկախ դեպքը, ինչի է մեզ օգնում, որովհետև այս դեպքում ես կարող եմ սահմանել j t արտապատկերումը, որը սկզբնական կետին Q0 P0-ին համապատասխանության մեջ է դնում QT PT-ն։ Եթե կախվածությունն էր t-ից, ես պետք է ֆիքսեի նաև սկզբնական պահը։ Սա մի հատ էլ T0 պետք է գրեի, որը կլիներ սկզբնական պահը։ Բայց որպեսզի լրացուցիչ բարդություններ չառաջանան նշանակումների տեսակետից, եկեք ենթադրենք, որ t-ից կախվածություն չկա, ուրեմն ЖT-ն արտապատկերում է R2n-ից R2n։ Ուրեմն ևս մի արդյունք է մեզ պետք դիֆերենցիալ հավասարումների տեսությունից, որը ասում է հետևյալը, ուրեմն թեորեմ, ես հիմա ունեմ ЖT արտապատկերումների խումբ, արտապատկերումների բազմություն, կամ ընտանիք, որը ունի երկու հատկություն։ Ուրեմն ցանկացած t-ի համար ես ունեմ դիֆեոմորֆիզմ, ու եթե նայում ես ընտանիքը, ապա ինքը կազմում է խումբ։ Եկեք գրեմ, հետո ավելի մանրամասն խոսենք։ Ուրեմն ЖT արտապատկերումների ընտանիքը դիֆեոմորֆիզմների խումբն է։ Ուրեմն այդ ինչ է նշանակում։ Այդ նշանակում է երկու բան։ Առաջինը, որ ցանկացած t-ի համար ЖT-ն, որը գնում է R2n-ից R2n, դիֆեոմորֆիզմ է։ Եկեք դիֆեոմորֆիզմ փոխարեն գրեմ պարզապես դիֆեոմ է։ Եվ երկրորդը, որ ինքը խումբ է։ Ինչ է նշանակում։ Այդ նշանակում է J-ն, եթե վերցնեմ 0 կետում, ես ստանում եմ նույնական արտապատկերում R2n-ում, եւ եթե վերցնեմ ցանկացած երկու կետ, T1, T2 R-ից, ու վերցնում եմ սրանց համաձայնույթը, J-T1 համադրույթ J-T2, ապա ստանում եմ J-ն T1 գումարած T2 կետում։ Մասնավորապես ես երկրորդից հետևում եմ, որ J մինուս T-ն, ստեղից մասնավորապես հետևում է, որ J մինուս T-ն ЖT-ի հակադարձն է, հակադարձ արտապատկերումն է։
Ուրեմն, իրականում S ըստ էության դիֆերենցիալ հավասարումների տեսության հիմնական թեորեմներից է։ Ուրեմն սա մի քանի բան է ասված։ Նախ ժետեն դիֆեոմորֆիզմ է, ինչ է նշանակում դիֆեոմորֆիզմ, նշանակում է փոխմիարժեք եւ գոնե մեկ անգամ անընդհատ ածանցելի հակադարձի հետ միասին։ Ուրեմն դիֆերենցիալ հավասարումի տեսության հիմնական թեորեմներից է, որը ասում է, որ լուծումը եթե գոյություն ունի, ապա ինքը ողորկ է կախված սկզբնական պայմաններից։ Այս երկրորդ մասը իրականում միակության թեորեմն է։ Ինքը ինչ է ասում, որ եթե դիֆերենցիալ հավասարումը ինչ-որ մի կետից, ասենք 0 կետից լուծում ենք, հասնում ենք մինչև T1 կետ, մինչև T1-ը, հետո T1-ից շարունակում ենք լուծել, հասնում ենք մինչև T1 գումարած T2-ը, այդ նույնը կլներ, եթե ես հենց սկզբից վերցնեի ու լուծեի միանգամից մինչև T1 գումարած T2 կետը։ Այդ միակությունից հետևանք է։ Մեզ հնարավորություն չունեմ այս բանը ապահովելու, այսինքն ցանկացած դիֆերենցիալ հավասարումների մասին գիրք եթե վերցնեք, քիչ թե շատ բան, ոչ ամենա տրվյալ գրքերը, մի քիչ ավելի օրինակ Արնոլդի գրքում դիֆերենցիալ հավասարումների մասին այս ամբողջը ապահովված է, բայց ցանկացած ուրիշ գրքի մեջ էլ այս բանը կլինի, եթե իհարկե բավական խորությամբ ուսումնասիրում եք դիֆերենցիալ հավասարումները։ Ուրեմն այս ժետեն ունի անուն, ինքը կոչվում է ֆազային հոսք։ Սահմանում ժետեն կոչվում է այս մեկ համակարգի ֆազային հոսք։ Մեկի ֆազային հոսք։ Այստեղ սահմանեցինք ֆազային հոսքի հասկացությունը։ Այսինքն ֆազային հոսքը դիֆեոմորֆիզմների խումբ է R2-ին տարածության։ Հիմա մի հարց կարող ենք մեզ տալ, եթե մենք ունենք ինչ-որ մի տիրույթ, թող լինի սահմանափակ ու ողորկ եզրով։ Քանի որ ես ունեմ դիֆեոմորֆիզմների խումբ, այս տիրույթը այս ժետեի ազդեցության տակ գնում է ինչ-որ մի ուրիշ տիրույթի վրա։ Ժետեն է ազդում է D-ի վրա, բոլոր կետերի վրա ազդում են, ես ստանում եմ մի ուրիշ բազմություն, որի անունը կդնեմ D ինդեքսով, այդ նույնն է ինչ որ ժետեն կիրառեմ D-ի վրա։ Այսինքն ժետեն D-ի պատկերն է, դետեն D-ի պատկերն է ժետե դիֆեոմորֆիզմի ազդեցության տակ։ Հիմա հարցը հետևյալն է, նկարագրել T-ին այս ստացված բազմության ծավալը անպատասխանության մեջ դնող ֆունկցիան։ Նկարագրել այս ֆունկցիան։ Այսինքն ունեմ D բազմություն։ D բազմությունը ժետեի ազդեցության տակ դառնում է D T ինդեքսով, յուրաքանչյուր T-ի համար կարող եմ նայել դրա ծավալը։ Ես ենթադրել եմ, որ D-ն ողորկ եզրով ինչ-որ սահմանափակ տիրույթ է, այսինքն կապակցված բազմություն է, ես դրա համար կարող եմ հաշվել ծավալը ու հարցնել է, թե ինչ է տեղի ունենում այս ծավալի հետ։ Լիուվիլի թեորեմը ասում է հետևյալը, որ այս ծավալը չի փոխվում։ Եկեք սրանում դնենք, ինչ-որ մի բան դնենք, ասենք VT, մեծադարձ է, որը կախված է T-ից, եւ թեորեմը ասում է հետևյալը,
ուրեմն V-ն հաստատուն է։ Այս իրականում հետևանք է Լիուբիլի թեորեմից։ Մենք հիմա մի քիչ ավելի ընդհանուր դեպք կնայենք ու պարզ կդառնա, որ այդ ընդհանուր դեպքից միանգամից հետևում է այս արդյունքը, որ Համիլտոնյան համակարգի ֆազային հոսքը չի փոխում ծավալները, պահպանում է ծավալները։ Դրա համար նայեք մի քիչ ավելի ընդհանուր դիֆերենցիալ հավասարում, ասենք x-ով նշանակենք ասենք r d տարածության մեջ կետ, ենթադրենք մենք ունենք v վեկտորական դաշտ, ենթադրենք թող լինի c2 դասից, բայց c1-ն էլ է բավարար, այգի որպեսզի հեշտ լինի գրելը վերցնենք c2 դասից, ընդ որում կարող է կախվածնել նաև t-ից, այսինքն t-ից կախված վեկտորական դաշտ է, վերցնում ենք rt անգամ rd անգամ rt ու արժեքներ ընդունում rd-ին։ Եվ նայում եմ հետևյալ դիֆերենցիալ հավասարումը x կետով է, հավասարը v, որը կախված է x-ից և t-ից։ Քանի որ v-ն կախված է t-ից, սկզբնական կետը վերցնենք պատահական, v-ն վերցնենք ինչ-որ մի t0 կետում, ոչ թե v-ն այլ x-ը, x-ը t0 կետում, հավասար է ինչ-որ մի x0-ի։ Ուրեմն այս կոշու խնդիր է, ողորկ ժամանակից կախված վեկտորական դաշտի համար, ես կարող եմ ասել, որ եթե ես ունեմ ինչ-որ մի հատ կոմպակտ բազմություն, ցանկացած կոմպակտ բազմության համար, ես կարող եմ գտնել այնպիսի դելտա, որ բոլոր լուծումները, այստեղ համար տվել ենք, մենք 1, 2, այս 3-ն է, ցանկացած x0-ի համար d-ից 3-ի լուծումը որոշված է t0 հանած դելտա, t0 գումարած դելտա միջակայքի վրա։ Հետևաբար ես կարող եմ նայել, թե ինչ է տեղի ունենում d-ի ծավալի հետ։ Այսինքն որոշված է հետևյալ ֆունկցիան, դիտարկենք t-ին անպատասխանության մեջ է դնում վետեն, այդ նույն ֆունկցիան է, որը պարզապես gt, հիմա ստեղ n է առաջանում ինչ որ ասում է, այսինքն ես պետք է հիշեմ ոչ միայն t պահը, այլև սկզբնական կետը, ուրեմն d-ն դառնում է ինչ որ մի հատ ուրիշ տիրույթ, ես իրավունք ունեմ նայելու դրա ծավալը, ուրեմն ով է t0 t-ն, t0 t-ն x0-ին անպատասխանության մեջ է դնում լուծումը t պահին, մասնարարպես եթե ես վերցնում եմ t0, ապա ես ստանում նույնական արտապատկերում, rd-ում, և եթե ես վերցնեմ t0-ից t1, ու հետո վերցնեմ համադրույթ t1-ից t2, ապա այդ նույնը կլինի, որ մի անգամից վերցնեի t0-ից և գնայի t1 գումարած t2։ Ուրեմն Լիուբիլի թեորեմը ասում է հետևյալը,
Ասում եմ, եթե ես վերցնեմ ածանցեմ այս ֆունկցիան, dv դետել, ապա կստանամ հետևյալը, ինտեգրալ եկեք վերցնեմ տեզրոկետի համար, որ հեշտ լինի գրելը, Իմիս ես հաշվում եմ տեզրոկետում, կլինի ինտեգրալը d-ի և հետևյալ արտահայտությունը dvk dxk կան հավասար է 1-ից d և սա պետք է վերցնեմ x տեզրոկետում և ինտեգրեմ ըստ x-ի։ Կամ այլ կերպ ասած, ես ասում եմ ինտեգրալ ըստ d-ի, պետք է հաշվեմ v-ի դիվերգենցիան ըստ x կոորդինատների x տեզրոկետում և ինտեգրեմ ըստ x-ի։ Մասնավորապես, եթե v-ի դիվերգենցիան 0 է, նույնաբար հավասար է 0-ի, ապա ածանցյալը տեզրոկետում հավասար է 0-ի։ Բայց ես նույն բանը կարող եմ ցանկացած ուրիշ կետում գրել, չէ՞, ես կարող եմ գրել, որ dv դետել ցանկացած t-ի համար հավասար է ինտեգրալ, արդեն ոչ թե պետք է վերցնեմ d-ն, այլ պետք է վերցնեմ d-ի պատկերը, այսինքն դետել, ու գրեմ նույն բանը։ Դիվերգենցիա ըստ x-ի v xt dx։ Բայց եթե v-ի դիվերգենցիան 0 է, ապա սա էլ է հավասար 0-ի։ Սա ճիշտ է գոնե լուծման այս միջակայքի վրա։ Տեզրո հանած դելտա, տեզրո գումարած դելտա, որտեղ այս միջակայքում լուծումը հաստատ գոյություն ունի։ Այսինքն, եթե v-ի դիվերգենցիան 0 է, ապա ծավալի ածանցալների ժամանակի հավասար է 0-ի, հետևաբար v-ն հաստատուն է։ Այսինքն, քանի դեռ լուծումը գոյություն ունի բոլոր կետերի համար, այսինքն ես կարող եմ հաշվել d-ի պատկերը այս արտապատկերմամբ, d-ի ծավալը չի փոխվում, ստացված պատկերի ծավալը չի փոխվում։ Ուրեմն, հիմա մենք կապացենք Լևելի թեորեմը, այսօր կապացենք վերջացնենք։ Եկեք տեսնենք, թե ինչ է սա տալիս մեր Համիլտոնյան համակարգի համար։ Ուրեմն, Համիլտոնյան համակարգի վեկտորական դաշտը, Համիլտոնյան դեպքը։ Մեր Համիլտոնյան համակարգի վեկտորական դաշտը, արդեն մեր x-ը կլինի q-ն և p-ն, սա մեր x-ն է։ Ինքը ինչ էր, ինքը բոլոր ածանցյալներն էր սկզբից ըստ p-ի, dh dp1, dh dpn, հետո բոլոր ածանցյալներն էր ըստ q-ի, բայց մինուս նշանով, dh dq1, dh dqn։ Հիմա ես ուզում հաշվել այս վեկտորական դաշտի, ընդ որում t-ից կախվածություն է կարող լինել, քանի որ թեորեմը, Լյուվիլի թեորեմը ցանկացած դեպքում է ճիշտ, ինքնավար կամ ոչ ինքնավար դեպքում, եթե ես հաշվում ես v-ի դիվերգենցիան ըստ x փոփոխականների, այսինքն ըստ q և p փոփոխականների, ինչ պետք է անեմ։ Պետք է վերցնեմ առաջի փոփոխականները, ածանցեմ ըստ առաջի փոփոխականի, այսինքն ըստ q-ի, հետո եկողները պետք է ածանցեմ ըստ p-ի։ Այսինքն ստացվում է գումար կան հավասար է 1-ից n,
ածանցյալը QK-ի DH DPK, S ես գրեցի սրան S ածանցյալները, հետո մյուս ածանցյալները գալիս են մինուս նշանով, ստացի մինուս, գումար կան հավասար է 1-ից n, պետք է ածանցեմ ըստ PK-ի DH DQ-կան։ Բայց ես տեսնում եմ ստացել նույն արտահայտությունը, սա և սա նույն բանն են։ Երկրորդը մինուս նշանով է, այսինքն սա նույն է բան հավասար է 0-ի։ Այսինքն Համիլտոնյան համակարգի վեկտորական դաշտի դիվերգենցիան նույնաբար հավասար է 0-ի, հետևաբար ծավալները չեն փոխվում, ու ստեղից միանգամից ստանում ենք այս թեորեմը, որ Համիլտոնյան համակարգի ֆազային հոսքը պահպանում է ծավալները։ Ուրեմն ստեղից հետևանքներ կան, օրինակ, եթե ունենք անշարժ կետ հոսքի համար, ապա ինքը չի կարող լինել ասիմպտոտիկ կայուն։ Այդ խնդիրներից մեկն է, հետաքրքիր խնդիր է, պետք է փորձել ապահովել։ Եկեք հիմա ապացուցենք, ուրեմն Լյուվիլ թեորեմի ապացույցը։ Թեորեմի ապացույցը։ Ուրեմն մեզ պետք է լինի երկու բան։ Առաջինը գծայնացված համակարգի հասկացությունը, երկրորդը մի փոքր արդյունք, թե ինչ է տեղի ունենում գծային հավասարումների դեպքում։ Ուրեմն մենք ունենք, ուրեմն հիշեցնեմ, որ նայում ենք հետևյալ համակարգը, x կետով է, հավասար է v x-t, ու ինչ որ սկզբնական պայմանով x-ը, ասենք, 0 կետում վերցնենք, որտեղ տարբերություն չկա, դե 0-ի փոխարեն վերցնենք 0, հեշտ կլինի գրելը։ Եկեք սկզբնական կետ նշանակենք y-ով, որ ամեն անգամ x0 չգրեմ։ Ուրեմն սրան համապատասխանում է լուծում։ Սրան համապատասխանում է ինչ որ x-t լուծում, որը կախված է նաև y-ից։ Ուրեմն դիֆերենցիալ հավասարումների տեսության արդյունքներից մեկը ասում է, որ եթե v-ն c-կա դասի է, թող լինի y-r d գումարած 1x rd, ընդ որում ենթադրում եմ, որ լուծումները նույնիսկ կարիք չունեն ենթադրելու։ Լուծումները որոշված են ինչ-որ մի բաց, ինչ-որ մի տիրույթի վրա, եթե v-ն c-կա դասից է, ապա այս x-ը որպես ֆունկցիա t-ից և y-ից, ինքը նույնպես c-կա դասից է։ Մենք ենթադրել էինք, որ v-ն c2 դասից է, մեր այս x-ն էլ կլինի c2 դասից, որպես ֆունկցիա t-ից և y-ից։ Ինքը ամենուրեք չի լինի, կան, որ ինքը կարող է ամենուրեք որոշված չլինել, բայց որտեղ որ որոշված է, իսկ ինչ որ բաց-բազմության վրա ինքը որոշված է, ինքը c-կա դասից է։ Հիմա հարց, ինչ հավասարման է բավարարում այս x-ի ածանցյալ ըստ y-ի։ Ուրեմն վերցնենք, ասենք z-ով նշանակենք z-ty-ը, թող լինի x-ի ածանցյալը ըստ y-ի։ Այսինքն ես ունեի ֆունկցիա, որը արժեքներ ընդունում էր rd-ում, հիմա ես վերցնում ածանցում եմ ըստ բոլոր y-ների, y-ը սկզբնական պայմաններ, այսինքն ես ստանում եմ մատրից, d չափի մատրից։ Ցանկացած ty-ի համար ես ունեմ մատրից։ Այսինքն z-ty-ը ֆունկցիա է t-ից, սկալար փոփոխական է, y-ից, rd-ից փոփոխական է, արժեքները ընդունում է d չափի մատրիցների տարածության մեջ։ Հիմա գծայնացման մասին թեորեմը ասում է հետևյալը, որ z-ը բավարարում է գծայնացված հավասարմանը։ Ինչ է նշանակում։ Նշանակում է, որ z-ի ածանցյալը ըստ t-ի
եկեք մասնակի ածանցալ գրեմ, որ քանի որ y-ից էլ կախվածություն կա, հաշվելու համար պետք է անել հետևյալը։ Պետք է վերցնել վեկտորական դաշտի ածանցալը ըստ x-ի, հաշվել սա t x t y կետում ու կիրառել էլի z-ի վրա։ Ուրեմն այս դիֆերենցիալ հավասարումը նկատենք, որ z-ի համար, եթե մեր լուծումը հայտնի է, մենք ստացանք գծային հավասարում, քանի որ սա ինչ որ մատրից է, որը կախված է t-ից եւ բնականաբար y-ից։ Ինչ ենք ստանում սկզբնական պահին, z-ը 0 կետում, ուրեմն z-ը 0 կետում, այդ x-ի ածանցալն է 0 կետում ըստ y-ի, բայց x-ը 0 կետում հավասար է y-ի։ Սրա ածանցալը y-ի ստացվում է նույնական արտապատկերում, այսինքն նույնական մատրից։ Ուրեմն ստացվում է i։ Այնտեղից գրեմ, որ նկատի ունեմ 1 անկյունակ վրա 0 մնացած ամեն 3 0 է մնացած տեղերում։ Ուրեմն էլի, այս թեորեմը ապացուցելու հնարավորություն չկա, դիֆերենցիալ հավասարումների գրքերում կգտնենք սրա ապացույցը, որ եթե ես ունեմ դիֆերենցիալ հավասարում, եթե ածանցում եմ սկզբնական պայմանի կամ ըստ պարամետրի, ապա լուծումը բավարարում է գծայնացված հավասարմանը։ Ինչ է գծայնացված հավասարում, պետք է վեկտորական դաշտը, եթե սկզբնական պայմաններում ածանցում, պետք է ածանցեմ ըստ x-ի, կստանամ սա, կստանամ մատրից, տեղադրեմ իմ լուծումը, tx-ը, կստանամ ինչ-որ t-ից կախված մատրից, և z-ը, այսինքն ածանցյալը ըստ սկզբնական պայմանի բավարարում է գծային հավասարմանը։ Շատ լավ, սրա մասին կան հարցեր։ Ուրեմն երկրորդը այդ գծային հավասարումների մասին մի արդյունք։ Ուրեմն դիցուկ ունենք z ֆունկցիան, այս z եմ գրում, որովհետև այս նույնն է, բայց այս պահին ինքը պարզապես ֆունկցիա է, արժեքներ ընտրում է մատրիցների տարածության մեջ, d անգամ d մատրիցների տարածության մեջ, որը բավարարում է այս հավասարմանը։ at կիրառած z-ի վրա։ Ուրեմն անընդհատ ֆունկցիա է, որպեսզի հեշտ գրել ենթադրենք ամբողջ ուղի վրա, բայց կարող է լինել նաև ինչ-որ մի հատ միջակայքի վրա, արժեքները ընդունում է էլի d անգամ d մատրիցների տարածության մեջ, z-ն էլ ֆունկցիայի t-ից էլի որպես մատրից եմ նայում իրան։ Այսինքն դիֆերենցիալ հավասարում է, բայց մեր փոխանականը հիմա մատրից է։ Հենց նույն վիճակն է ինչ-որ ստեղ։ Հիմա, եթե ուրեմն ճիշտ է հետևյալը, լեմ, ես իրավունք ունեմ, քանի որ z-ը մատրիցի, ես իրավունք ունեմ նայելու z-ի դետերմինանտը, որոշիչը։ Քանի որ z-ը ըստ t-ի c1 դասից է, ստեղից անմիջապես հետևորենք c1 դասից է, ես այս որոշիչը կարող եմ ածանցել այս ժամանակի։ Արդյունքը ասում է հետևյալը, որ սրա ածանցալը հավասար է i-ի հետքը, այսինքն i-ի անկյունագծային անդամների գումարը, բազմապատկած z-ի որոշիչով։ Այսինքն z-ի դետերմինանտը ինքը ինչ-որ մի հատ բարդ հավասարման է բավարարում։ Չէ, որովհետև եթե ածանցում ենք z-ը, ինչ է ստացվում, պետք է բոլոր սյունյակները ածանցենք, հետո գրենք այդ ամեն ինչը եւ այլն, օգտագործենք հավասարումը։ Բայց բարձրացնում, եթե վերցնում ենք դետերմինանտը, ապա ստանում ենք շատ բարձր հավասարում, պետք է վերցնել i-ի հետքը եւ բազմապատկել հենց իրենով։ Ուրեմն որտեղ i-ի հետքը ով էր, եթե վերցնում եմ trace a, հետ պետք է վերցնեմ i-ի անկյունագծային անդամների գումարը։
Շատ լավ, փորձենք հիմա հասկանալ։ Ուրեմն ապացույց։ Իրականում բավական է ապացել տեն հավասար է 0-ի համար, քանի որ բոլոր կետերը նույնն են։ Եկեք տեսնենք 0-ի ինչ է ստացվում։ Ուրեմն z տեն հավասար է z0, գրում եմ պարզապես առաջի կարգի Թեյլորի բանաձևը։ Գումարած t անգամ z-ի հացանցալ 0 կետում, գումարած փոքրոտ Բայց z-ի հացանցալ 0 կետում ես կարող եմ գտնել դիֆերենցիալ հավասարումից, այսինքն կստացվի z0 գումարած t անգամ a0-ն կիրառած z0-ի վրա և գումարած փոքրոտ Հիմա հնարավոր է երկու դեպք։ Եթե z-ը 0 կետում դետերմինանտը 0 է, այսինքն մատրիցը վերասերվում է, ապա ինքը ցանկացած կետում է վերասերվում, այս բանը տրիվիալ է, քանի որ դետերմինանտը միշտ կլինի 0։ Դրա համար ենթադրենք, որ 0 կետում որոշիչը 0 չի։ Այդ դեպքում ցանկացած ուրիշ կետում որոշիչ 0 չի։ Իրականում այդ պետք է ապահովել, բայց տոնում եմ ձեզ։ Այսինքն, եթե ես ունեմ գծային հավասարում, եթե ինչ-որ մի կետում z-ի որոշիչը տարբեր է 0-ից, ապա ցանկացած ուրիշ կետում էլ է z-ի որոշիչը տարբեր 0-ից։ Կամ ուրիշ կերպ ասած, գծայնորեն անկախ վեկտորները արտապատկերվում են գծայնորեն անկախ վեկտորների վրա։ Այդ դժվար չի, ինքնուրույն փորձեք հասկանալ ինչու։ Հիմա եթե z-ը չի վերասերվում, ապա կարող եմ իրան անել պարագծից դուրս։ Ստացվի միավոր գումարած t անգամ a0 գումարած փոքրո t-ից, ու այս ամեն ինչը բազմապատկած z0-ով։ Հիմա ես պետք է վերցնեմ սրա որոշիչը, գրենք որոշիչ z է, մատրիցների արտադրյալի որոշիչը որոշիչների արտադրյալն է, ստացվի որոշիչ միավոր գումարած t անգամ a0 գումարած փոքրո t-ից և որոշիչ t0։ Հիմա մեկի հատ եկեք այս մատրիցը հասկանանք ինքը ինչ տեսք ունի, ինքը ունի հետևյալ տեսքը, անկյունագծի վրա ես ունեմ 1 գումարած t անկյունագծային անդամները a110 գումարած փոքրո t-ից, ուրեմն նույնն է տեղի ունենում բոլոր անկյունագծային անդամների հետ 1 գումարած t անգամ a d 0 կետում և գումարած փոքրո t-ից։ Անկյունագծից դուրս միավոր մատրիցի տարրերը 0 են, այսինքն ես ունենում եմ ինչ-որ մի բան, որը գոնե t-ի կարգի է։ Եկեք գրեմ, որ ինքը մեծո է t-ից, ցանկացած ուրիշ տարր, մեծո է t-ից։ Ու ես սա պետք է բազմապատկեմ z-ի որոշիչով 0 կետում։ Երբ ես հաշվում եմ որոշիչը, ուրեմն ինչ պետք է անեմ, պետք է վերցնեմ բոլոր տեղափոխությունները ու համապատասխան անդամները բազմապատկեմ։ Բայց կա ընդամենը մի անդամ, որը տալիս է t-ի կարգի ներդրում այդ գումարի մեջ։ Այդ անկյունագծային արտադրյալն է, անկյունագծային անդամների արտադրյալն է։ Որովհետև սա ես ունեմ 1 գումարած t-ի կարգի թիվ։ Եթե ես ունեմ գոնե 1 ոչ անկյունագծային անդամ, ապա երկրորդն էլ կունենամ ու կստանամ մեծո t քառակուսուց։ Այսինքն սրա որոշիչը ես կարող եմ գրել հետևյալ տեսքով. անկյունային գծային անդամները ես վերցնում եմ մեկերը, ստանում եմ 1։ Հետո հեշտ է հասկանալ, որ եթե ես վերցնում եմ 1 ամենուրեք բացի մի անդամից, ես ստանում եմ այս բոլոր անկյունագծային անդամների գումարը, այսինքն ստացվի t անգամ a-ի հետ կը 0 կետում, և այն ինչ որ մնում է, ստացվում է փոքրո t-ից։ Պետք է բազմապատկեմ z-ի որոշիչով 0 կետում։ Այս է հիմնական դիտարկումը, որ
այս տեսակ մատրիցի, եթե նայում եմ իր պահվածքը 0 կետում, այս տեսակ մատրիցի որոշիչը ներկայացվում է 1 գումարած t անգամ մատրիցի հետ գումարած փոքր t-ից։ Հիմա մնացածը արդեն հեշտանում է։ Ես ուզում եմ հաշվել դետերմինանտի որոշիչի ածանցյալը 0 կետում, դե գրենք տարբերությունը։ Ուրեմն որոշիչ ZT հանած որոշիչը 0 կետում եւ բաժանած t-ի։ Այս ինչ կստացվի։ Սա այս մեկի հետ կրճատվի, բազմապատկած սրա հետ, բաժանում եմ t-ի սա է կորում, ինձ մնում է a-ի հետքը 0 կետում եւ գումարած t-ի եմ բաժանել կստացվի փոքրո 1-ից։ Բնականաբար սա ձգտում է a-ի հետքին մի բան մոռացա։ Ստեղ որ պարագծերը բացում եմ, a-ի հետքի հետ լինում է նաեւ z-ի որոշիչը 0 կետում։ Եվ գումարած փոքրո 1-ից այս ձգտում է a-ի հետք անգամ z-ի որոշիչ 0 կետում։ Այսինքն ես ստանում եմ այս բանաձևը 0-ում, բայց մյուս կետերը ոչ մի բանով 0-ից վատ չեն, հետևաբար ստանում եմ սրա արդյունքի ապացույցը ավարտված է։ Ուրեմն եկեք մի հատ իմի բերենք, թե ինչ արեցինք։ Հələ դեռ պարզ չի, թե մեր որն է այս ամեն ինչի իմաստը։ Ուրեմն մի արդյունք կա դիֆերենցիալ հավասարումների տեսությունից, որը ասում է, որ եթե ես ունեմ դիֆերենցիալ հավասարում ողորկ վեկտորական դաշտով, սա ես ենթադրում եմ, որ կան գոնե c1 դասից է, այսինքն վեն c1 դասից է, այսինքն կան մեծ կամ հավասար է 1-ից, ապա լուծումը նույնպես կլինի c1 դասից ու լուծումը բավարարում է գծայնացված հավասարմանը։ Այս կոչվում է գծայնացված հավասարում, z-ի ածանցյալ + t-ի հավասար է s մատրիցը անգամ z։ Սկզբնական պահին ստանում եմ միավոր մատրից։ Եվ երկրորդը, այս տեսակ համակարգն եմ ուզում ուսումնասիրել, լեմը ասում է, որ եթե վերցնեմ սրա որոշիչը, հաշվեմ ածանցյալը, ապա կստանամ a-ի հետքը այդ պահին, որ պահին որ վերցրել եմ որոշիչը ածանցել եմ, եւ բազմապատկած որոշիչով։ Ապացույցը այս մի քանի տողն էր։ Հիմա վերադառնանք մեր խնդրին։ Մենք ուզում էինք հաշվել ծավալի փոփոխությունը, այս երրորդ կետն է։ Մենք հաշվում էինք VT-ն, որը ինչ էր, որը ծավալն էր D տիրույթի պատկերի ծավալն էր ЖT արտապատկերմամբ։ DT-ն այս մեր J-ն էր, որը T0-ից ստանում էր T, T0 պայից մինչև T սկզբնական տիրույթը։ Հիմա ես ոնց կարող եմ գրել։ Ես կարող եմ գրել որպես ինտեգրալ ըստ dt-ի եւ dx։ Եթե ես վերցնում եմ մեկ ֆունկցիան ինտեգրում եմ ինչ-որ տիրույթի վրա, ապա ստանում եմ այդ տիրույթի ծավալը։ Անենք փոփոխականի փոխարինում, ես ունեի ЖT ֆունկցիան, ստեղ ուրեմն x-ի փոխարեն վերցնեմ J T0 T y։ Ուրեմն ով էր մեր x-ը սրա լուծումն էր։ J-ն հենց սրա լուծումն էր։ Աստորին այստեղ 0 եմ վերցրել, լավ եկեք սեղա 0 վերցրեմ, ոչ մի տարբերություն չկա, թող T0-ն լինի 0։ T0-ն հավասար է 0-ի, այսինքն ըստ պայմանի վերցնում ենք T0-ն հավասար է 0-ի։ Ես կարող եմ փոփոխականի փոխարինում, քանի որ ես գիտեմ, որ ЖՏ-ները իրանք բոլորը դիֆերենցիալներ են։ Եթե x-ը փոխվում է dt տիրույթում, ապա y-ը ըստ սահմանման փոխվի d տիրույթում։
Այսինքն ես ստեղ ստանում եմ ինտեգրալ d տիրույթի, մեկը ոնց որ կա այդպես էլ մնում 1, dx-ը փոխվում է, ինքը դառնում է այ սրա ածանցյալի est y-ի որոշիչ, փոփոխանի փոխարեն եմ անում բազմաչափ ինտեգրալում, ստացվում է որոշիչ, այս ֆունկցիան dg, որը 0-ից տանում է t ըստ dy-ի, ու ես այդ պետք է հաշվեմ, որտեղ պետք է հաշվեմ g t0 y կետում։ Չէ, g t0 y չէ, y, պարզապես y կետում։ Եվ dy։ Ես ուզում եմ հաշվել dt-ի ծավալը, սա եմ ուզում հաշվել, այդ նույն բանն է, ինչ որ նույնաբար 1-ի հավասար ֆունկցիան ինտեգրեմ dt տիրույթի վրա, այս ինտեգրալում ես անում եմ փոփոխանի փոխարինում, x-ը փոխարինում եմ g 0 ty-ով։ Ոնց եմ անում փոփոխանի փոխարինում բազմաչափ ինտեգրալում, նախ պետք է գտնեմ թե dt-ն որտեղից եկավ, dt-ն ըստ սահմանման եկավ հենց d-ից, այս արտապատկերմամբ, մեկը ոնց որ կար 1, պես էլ մնում է 1, dx-ը դառնում է արտապատկերման այս փոփոխանի փոխարինման ածանցյալի որոշիչ և dy։ Հիմա ես ուզում եմ հաշվել սրա ածանցյալը 0 կետում։ Ես ուզում եմ հաշվել dv dt-ն, t-ն հավասար է 0 կետում։ Ես ենթադրել եմ, որ վեկտորական դաշտը C2 դասից է, հետևաբար այս ֆունկցիան էլ է C2 դասից, հետևաբար ածանցյալը C1 դասից է, եթե ուզում եմ ածանցել, հանգիստ կարող եմ ածանցել, ինտեգրալ ըստ d-ի, ուրեմն սա պետք է ածանցեմ ըստ t-ի։ y, ու հետո պետք է վերցնեմ t-ն հավասար է 0։ Բայց այն ինչ որ գրված է ստեղ, ուրեմն սա բավարարում է գծայնացված հավասարմանը, ճիշտ է, այդ մեր առաջի կետն էր, իսկ սա է բավարարում գծայնացված հավասարմանը, այդ առաջի կետում, երկրորդ կետն էլ ասում է, որ եթե վերցնում ենք այդ դրա դետերմինանտը, որոշիչը, ապա ածանցյալը բավարարում է սրան։ Այսինքն ես հիմա պետք է գրեմ այ գծայնացված հավասարումը ուր էր։ Սա էր գծայնացված հավասարումը։ Պետք է վերցնեմ սրա հետքը, ինտեգրալ, մի անգամից վերցնենք 0 կետում, ուրեմն ստանում եմ հետք, պետք է վերցնեմ v-ն, որը կախված է t-ից և x-ից, x t-ին գրում սովորաբար, x-ից և t-ից, պետք է վերցնեմ ածանցեմ ըստ x-ի, կստանամ մատրից, պետք է վերցնեմ սրա հետքը, և հետո վերցնեմ x-ը հավասար է g 0 t y կետում։ Ու այս ամեն ինչը պետք է բազմապատկեմ էլի հենց իրանով, դետերմինանտ d 0 t dy y կետում։ Ու վերցնեմ t-ն հավասար է 0։ Հիմա երբ վերցնում եմ t-ն հավասար է 0, ամեն ինչ պարզանում է, որովհետև ստեղ ստացվում է G00, այդ նույնական արտապատկերումն է, նույնական արտապատկերման ածանցյալը միավոր մատրիսն է, դետերմինանտը հավասար է 1-ի։ Ստեղ ինչ է ստացվում, երբ վերցնում եմ t-ն հավասար է 0, ստեղ ստացվում է x-ը լուծումը 0 կետում, այսինքն y, սա էլ հենց մեր v-ի դիվերգենցիան է, որտեղ վերցրել եմ ածանցյալը ու հաշվել եմ հետքը։ Այսինքն ստացվում է հետևյալը,
Ստացվում է ինտեգրալ ըստ d-ի դիվերգենցիա ըստ x-ի v դաշտի համար ու վերցրել եմ y եւ 0 կետը, որտեղ վերցրել եմ n հավասար 0 եւ dy։ Ուրեմն մենք տեսնենք ինչ ենք ուզում ապահովել։ Ուզում ենք ապահովել սա, որ եթե սկսել ենք ինչ-որ մի t0 կետից, տվյալ դեպքում 0-ներ, ածանցյալը v-ի հավասար է ինտեգրալ v-ի դիվերգենցիայի հենց այդ նույն կետում եւ ինտեգրալ ըստ d տիրույթի։ Այս այդ նույն բանաձևն է t0-ի համար։ Այսինքն ապահովեցինք մենք Լյուևիլի թեորեմը։ Սրանով ապացույցն ավարտվում է։ Արդյոք կան հարցեր այս ամեն ինչի մասին։ Շատ լավ։ Դե եթե չկան հարցեր, ապա այսօր այսքանը կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Եսիմ բոլորին։